Իրավունք 13-ին հասած տեղեկությունների համաձայն շուտով սպասվում է առնվազն 2 առողջապահության և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարների հրաժարականները։ Ըստ 13-ի աղբյուրի վերջիններից ըստ դժգոհ են իշխող խմբակցության падգամավորները։ Համաձայն 13-ի տեղեկությունների այդ հարցի լուծումը կուսակիցներին խոստացել է անձամբ առաջին դեմքը, որին ևս ձեռնտու է այդ գերսկանդալային նախարարներից հրաժարվելը, նրանց վրա բարդելով մի շարք սկանդալներ, ամենակարևորը կորոնավիրուսային ձախողման ողջ պատասխանատվությունը։ Ժողովուրդ Թերթը գրում է, նախորդ ամիս Թերթի թղթակիցը Երևանի Զվարթնոց օդանավակայանում բավական հետաքրքիր մի իրավիճակ է ականատես եղել։ Երևան-Մոսկվա չվերթից առաջ օդանավակայանի VIP սրահում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակ ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը սրճարանում նստած զրուցել է նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի հետ։ Այնուհետև, երբ նախկին վարչապետի հետ զրույցն ավարտվել է, այլ սեղանի շուրջ Վիկտոր Սողոմոնյանը հանդիպել է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի հետ, որը Մոսկվա էր մեկնում Չեխիա գնալու նպատակով։ Նիկոլ Փաշինյանի իշխանության արմատական ընդդիմադիր Ռոբերտ Քոչարյանի աջ ձեռքը համարվող Վիկտոր Սողոմոնյանն ու Նիկոլ Փաշինյանին հավատարիմ ներկայացող Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը երկար ու ջերմ զրուցել են։ Իրավունք Թերթը գրում է, շրջանառվող լուրերի համաձայն Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, որը երեկ կայացած ավականու նիստին ներկա չէր, առողջական խնդիրների պատճառաբանությամբ շուտով նույն հիմնավորմամբ հրաժարականի դիմում է ներկայացնելու։ Թերթի աղբյուրի համաձայն քաղաքապետ Նիրոկ առողջական խնդիրներ ունի, բայց հրաժարականի դիմումը կապված է այն բանի հետ, որ նա այլևս չի դիմանում ոչ յուրայինների, ոչ էլ գործնականում ողջ հասարակության ամենօրյա ռեժիմով քննադատությանը, կամ խիստ մեղմ ասած քննադատությանը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն ընդդիմադիր եռյակ ԲՀԿ ՀՅԴ և Հայրենիք կուսակցությունների օրակարգում ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը փակել է այն թեման, թե ով կարող է լինել Հայաստանի Հանրապետության վարչապետի իրենց թեկնածուն։ Մասնավորապես թերթի տեղեկություններով, երբ Հայրենիք կուսակցության առաջնորդ Արթուր Վանեցյանը մյուս ուժերին առաջարկել է որոշել, թե ով է լինելու իրենց վարչապետի թեկնածուն, Ծառուկյանը հայտարարել է, որ ինքը որևէ հավակնություն չունի վարչապետ դառնալու, ավելին Վանեցյանն էլ չի կարող հավակնել դառնալու եռյակի վարչապետի թեկնածուն, ՀՅԴ-ն ևս նման հեռանկար չի տեսել։ Հրապարակ Թերթը գրում է, Արցախում ձևավորվող նոր իշխանությունների հարաբերություններն ու պաշտոնյաների մրցակցությունը երկրի համար վտանգավոր հուն են թևակոխել, և Հայաստանի Հանրապետության իշխանությունները փորձում են գործունք քայլեր իրականացնել, որ այդ վիճակը չվնասի պետությանը։ Նրանք օրերս դեղին քարտ են ցույց տվել Բաբայանին, որը սկանդալային հայտարարություն է արել Արցախի և Հայաստանի միջև փոխօգնության պայմանագիր ստորագրելու մասին, ում հետ են կնքում ռազմական դաշինքը, ով ում հետ ամբողջը Հայաստանի բանակն է։ Այսինքն Հայաստանն ինքն իր հետ պայմանագիր է կնքում, ասել է նա ՀՅԴ երիտասարդների հետ հանդիպման ժամանակ, և սա լուսաբանել են արցախյան ԶԼՄ-ները, բայց ժամեր անց Հայաստանից զանգել են ու հայտարարությունը հեռացվել է, քանի որ պաշտոնական մակարդակում ամեն ինչ արվում է միջազգային հանրությանը հրամցնելու, որ հայկական բանակն ընդամենը օժանդակություն է ցուցաբերում։ Հրապարակ Թերթը գրում է, Նիկոլ Փաշինյանը որքան էլ զզվում է որոշ նախկիններից, բայց նաև գժվում է ոմանց համար։ Կառավարությունը խորհրդարան է ներկայացրել կազմակերպությունների և անհայտ ձեռնարկատերերի կողմից ներմուծվող ակցիզային հարկով հարկման ոչ ենթակա այն ապրանքների ցանկը հաստատելու մասին, որոնց ներմուծումն ազատված է ավելացված արժեքի հարկից, օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ, որով առաջարկում է սահմանված ցանկը համալրել տեքստիլ արդյունաբերության մեջ օգտագործվող նյութերով և ապրանքներով, ինչպիսիք են օրինակ սինթետիկ թելերը, մանվածքները, կարի թելերը, գործվածքները և այլն։ Կառավարության թերթի աղբյուրների փոխանցմամբ օրենսդրական այս փոփոխությունն արվում է իշխանության սրտի գործարար Սամվել Ալեքսանյանի համար, որպեսզի նրա տեքստիլի բիզնեսի հումքն ահայով չհարկվի։ Թերթին վստահեցրել են, որ օրենքը կարվում է հատուկ լֆիկի հակով։ Փաստ Թերթի տեղեկություններով իշխանությունները ներկայումս լրջագույն մոնիթորինգ են իրականացնում հանրակրթական դպրոցներում, յուրօրինակ քաղաքական չիստկայի նպատակով։ Իշխանության վերին օղակներից մարզպետներին հանձնարարել են մանրակրկիտ ու հանգամանալից ուսումնասիրություն իրականացնել և ձեռքի տակ ունենալ այն ուսուցիչների ցուցակները, որոնք այս կամ այն չափով կապված են եղել նախկինների հետ, ավելին ներկայումս էլ ունեն հակահեղափոխական հայացքներ։ Հատուկ հանձնարարվել է հստակ հետևել անգամ տվյալ ուսուցիչների Facebook-յան ակտիվությանը, թե ինչ լայքեր ու շեյրեր են կատարում նրանք սոցցանցի իրենց օգտահաշիվներում, և ըստ այդմ ստեղծել մեկ համապարփակ ամբողջական պատկեր ու տեղեկատվական բազա։